Բարի երեկո, հաճելի ուրբաթ երեկո է հուսամ բոլորիս համար, կրկին Insta Live-ի եթերում ենք, ես Դավիթն եմ Քոաֆից եւ այսօր եւս ինչպես եւ սովորաբար ունենք շատ հետաքրքիր ու սիրված հյուր, երևի արդեն հավանաբար տեսած կլինեք հայտարարությունը, պոստերը տեսած կլինեք, այնպես որ գիտեք, որ այսօրվա մեր հյուրը սիրված դերասանուհի Լուիզա Ներսիսյանն է, ով արդեն շատ պունկտուալ ձևով մեզ հիմա հետևում է եւ պատրաստ է միանալ մեզ։ Եկեք Լուիզային շատ երկար չսպասեցնենք, միանանք եւ արդեն զրույցը շարունակենք Լուիզայի հետ։ Տվեք ինձ 1 վայրկյան տեխնիկական այս հարցը լուծելու համար։ Մենք սպասում ենք Լուիզային։ Ահա։ Բարի երեկո Լուիզա։ Բարի երեկո։ Մի րոպե։ Թեքեք ձեր հեռախոսը, մենք ձեզ կտեսնենք։ Ողջույն։ Ողջույն։ Բարի երեկո Լուիզա, շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ մեր առաջարկը հրավերը ընդունելու համար եւ այս ուրբաթ երեկոյից ժամանակ տրամադրելու եւ մեզ հետ անցկացնելու համար։ Ինձ էլ է շատ հաճելի։ Պատրաստ եմ անկեղծ ու գեղեցիկ զրույցի։ Դա հաստատ կլինի, մեզ մոտ զրույցները միշտ անկեղծ են ու կարծում եմ նաև գեղեցիկ։ Ես հետևել եմ ձեր զրույցներին, այնպես որ մեծ բավականություն եմ ստացել, ուրախ եմ, որ ես հիմա հյուրընկալել եմ ձեզ։ Հիանալի է։ Լուիզա Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամի կամ COAF մեզ այդպես գիտեն, անգլերեն հապավումով Children of Armenia Fund COAF, շատ կարևոր է մեզ համար կրթությունը եւ նույն օրինակ մեր Smart կենտրոնում, որը գտնվում է Լոռու մարզի Դեբեթ գյուղում, առաջարկվող 18 ծրագրերից մեկն է, որոնք որ մեր Լոռու մարզի տարբեր համայնքների ուսանողներ կարող են ուսանել, կատարողական արվեստն է։ Եվ պատահական չէ, որ դուք պիտի լինեիք մեր Instagram-երից մեկի հյուրը, սիրված դերասանուհի ու վստահ եմ, որ մեր ուսանողները եւ ոչ միայն ուսանողները, բայց առավել եւս մեր ուսանողները կուզենան հաստատ լսել, իմանալ ձեր մասին ավելին եւ դրա համար իսկապես ավելի քան վստահ եմ, որ մեր ցույցը այսօր իսկապես նրանց համար եւս օգտակար կլինի։ Այսպես, ես ուզում եմ միանգամից սկսենք գնանք հետ մանկություն, առասարակ սիրում եմ ես զրույցները սկսել մանկությունից, հատկապես եւ դրանք այսպես թեթև մարդկային անկեղծ զրույցներ են։ Ես գիտեմ, որ ձեր անունը Ելիզավետա է, չգիտեմ ինչքան մարդ գիտի, բայց ձեր անունը Ելիզավետա է։ Հետաքրքիր անուն, գուցե Հայաստանում ոչ այդքան շատ հանդիպող, բայց հետաքրքիր գեղեցիկ մի քիչ երկար, բայց միևնույն է գեղեցիկ անուն։ Ինչպես եղավ, որ Ելիզավետան դարձավ Լուիզա, ում թեթև ձեռքով։ Իմ թեթև ձեռքով, քանի որ փոքր տարիքում ես մի քանի անգամ դրա մասին արդեն խոսել եմ, բակում խաղալիս ինձ դժվար էր կանչել, Լիզա հապավումն էլ այդքան դուրս չէր գալիս, որոշեցի մի քիչ ավելի կրեատիվ լինել, Լուիզա, բայց իհարկե հիմա փոշմանել եմ, որովհետև Լիզան ավելի հավես է, կամ Էլիզա կարող է լինել, բայց արդեն իմ թեթև ձեռքով այդպես է ստացվել։ Հետաքրքիր է, չէ՞, տեսեք ժամանակաշրջանը ոնց է ժամանակահատվածը իր կանոնները թելադրում։ Հավանաբար օրինակ հիմա մեզ դիտող երեխաներ կամ գուցե պատանիներ միգուցե այդքան չընկալեն ինչ է նշանակում բակում, չէ, գոռալ, այսպես կանչել ինչ-որ մեկին պատուհանից օրինակ, որովհետև հիմա բոլորը ունեն հեռախոսներ։ Բայց իմ մանկության մեջ էլ ես հիշում եմ, որ շատ իմ մանկության տարիներին եւս ակտուալ էր, հա, ծնողների կողմից օրինակ պատուհանից կանչել երեխային, այդպես կամ երեխան դրտից գոռում էր բակից մամա, պապա, որ ծնողներից մեկը պետքա նային կամ եղբորը քրոջը։ Այո, փաստորեն այդ ժամանակներում եւ իմ մանկության տարիներին եւ ձեր մանկության տարիներին ակտուալ էր իրապես այդպես կանչելը եւ ժամանակաշրջանն իրենն ասում է։ Հիմա եթե հիմա երեխա լինեիր, նախ կուզեիր հիմա երեխա Հիմա ոչ թե ուտում։ Իմ մեջ չի անցել մանկությունը, այդ իսկ պատճառով երևի թե չէի ուզի մանուկ լինել, որովհետև ես յուրաքանչյուր տարիքով, որում գտնվում եմ, ես սիրում եմ, որովհետև սիրում եմ պահի մեջ գտնել հետաքրքրություն ու գեղեցկություն։ Երբեք չեմ սիրում ետ նայել ու չեմ սիրում առաջ վազել։ Սիրում եմ պահից քաղել մաքսիմալը։ Այդ իսկ պատճառով երևի թե գոհ եմ այն ինչ որ կա։ Վերադառնալ մանկությանը, երևի թե մասնագիտությունս թույլ տալիս է, որ մեկ կյանք ապրելով հնարավորություն ունեմ մի քանի կյանքեր ապրել ու եթե շատ ուզեմ վերադառնալ մանկություն, կարող եմ նմանատիպ մի հատ կերպար կերտել, որը ինձ կվերադարձնի մանկություն։ Այսինքն այդ հրաշքը, այդ հեքիաթը նորից կվերապրեմ ինչ որ պահերի դրվագների մեջ։
Այո, ինչ խոսք դերախտաններին այս հնարավորությունը տրված է։ Ես մի փոքր այդպես նախանձ մեջս արթնացավ։ Դուք ունեք այդ հնարավորությունը իսկապես մի քանի կյանք ապրելու, նաև բարներ կերտելու։ Իմիջիալից հենց դրանով էլ պայմանավորված է այս մասնագիտության ընտրությունը, որովհետև տեսակով հետաքրքրասեր եմ եղել միշտ ու ինձ երևի թե մի կյանքը չի բավարարել, այսինքն ուզում եմ պրպտել, գտնել այլ տեսակի կամ այլ մասնագիտություն ընտրած մարդկանց կյանքը ինչպիսին է։ Այդ հետաքրքրասիրությունը բերեց նրան, որ ընտրեցի այս ուղին, որովհետև փոքր տարիքում ավելի ուզում էի դառնալ դիզայներ, հետո թարգմանչուհի, հետո այդ ամենը մնաց ետևում եւ մեկ անգամ բեմում գտնվելուց հետո արդեն չկարողացա առանց դրա։ Գիտեք, հետաքրքիր է, մեր դիտողներից Ալեքս Տեր-Պողոսյանն ասում է, հիմա ես ինչ անեմ, պատմության քննության պատրաստվել, թե ձեզ նայել։ Նայել մեզ ու հետո պատմության պատրաստվել։ Եթե ես լինեի Նապոլեոնը, կասեի կարող ես այդ երկուսը համադրել, այսինքն կարելի է եւ պատմության քննության պատրաստվել, այդ ուղղակի պետքա երևի զարգացնել, եթե մեկ հոգու մոտ ստացվել է, ուրեմն Ալեքս ջան, քեզ մոտ էլ կստացվի, այսօր էքսպերիմենտալ օր է, այնպես որ փորձիր, միգուցե եւ ստացվի։ Այո։ Լուիզա, ես դեռ չեմ հրաժարվում այն մտքից, որ մի քիչ փորձեմ մանկության հետ կապված թեմաները։ Եթե օրինակ մի բան ենթադրենք, որ եթե օրինակ այսօր դու լինեիր երեխա, ինչը կանեիր այլ կերպ կամ լավ, ինչ հնարավորություններից կօգտվեիր, որոնցից որ չէիր կարող ուսումնականներին օգտվել, օբյեկտիվորեն բանի չէիր կարող։ Քանի որ իմ մանկությունը անցել է այն ժամանակահատվածում, երբ որ երկիրը նույնպես մանուկ էր, այսինքն անկախություն էր նոր կփակես Գայ ջան դուրը։ Ներողություն, որ չխանգարի էլի մեզ մի րոպե։ Ես հիմա գտնում եմ կամերային թատրոնում, այստեղից ավելի ներողություն լայվի մեջ եմ ուղղակի։ Հա, կամերային թատրոնում այնպես որ նմանատիպ բաներ կարող է լինել, ներողություն եմ խնդրում, ուղղակի այս սենյակում ավելի լավ ապրնում Wi-Fi-ը։ Հա, ինչ էի ասում։ Ինչ վերաբերում է, հա, մանկության տարիներին։ Այդ ժամանակահատվածում մի քիչ էր հնարավորությունները, որպեսզի դրանից օգտվել։ Իսկ հիմա շատ մեծ հնարավորություններն են փոքրերը, այդ իսկ պատճառով հիմա պետք է ամեն պահը ճիշտ օգտագործել, որպեսզի կրթվել, դաստիարակվել ու դառնալ պիտանի մասնագետ։ Մենք մեր տեսակով, ընդհանրապես հայ ազգը ունիվերսալ է, իր տեսակով, մի մասնագիտությամբ չենք բավարարվում։ Կարողանում ենք մի մասնագիտության մեջ գտնել ճյուղավորումներ ու այդ բոլոր ճյուղերի մեջ գտնել մեզ։ Բայց կարծում եմ, որ փորձը ցույց է տալիս, որ պետք է մի գործում հմտանալ, այն մնացած բաները կողքից էլի հետաքրքրվել, բայց մի գործ ընտրել եւ հմտանալ դրանում, որպեսզի լինես անփոխարինելի։ Երևի թե եթե հիմա վերադարձնեի մանկությունը, կօգտվեի այս ընձեռված հնարավորություններից 21-րդ դարի ու ավելի շատ կկրթվեի։ Այո, հենց խոսքը կարևորը հենց հնարավորությունների մասին է եւ հնարավորություններ, որոնք նաեւ նույն օրինակ ԿՈԱՖ-ը իր բոլոր ծրագրերով կրթական եւ ոչ միայն կրթական եւ օրինակ Smart կենտրոնում տրվում է ու ես ուզում եմ էլի այս առիթը օգտագործելով հորդորել, որ երեխեք, պատանիներ, երիտասարդներ օգտվեք, քաղեք, քամեք մաքսիմալ այդ հնարավորությունները օգտագործեք։ Օրինակ Smart կենտրոնում մենք եւս դիտարկում ենք, որ անհատը մարդը պիտի իհարկե խորանալ մի մասնագիտության մեջ, բայց մենք նախ դրանից առաջ նախքան դեր մասնագիտությունը աշխարհն ենք բացում առաջ, մարդը օրինակ սովորում է չինարեն կամ անգլերեն կամ ռուսերեն իդենտիաս լեզուն, հետո նաև ծրագրավորում, հետո երաժշտական գործիքներ են նվագում, շատ տարբեր բաներ, այսինքն տեխնիկական գիտելիք, արվեստ, լեզվական հմտություններ եւ կարծում եմ, որ այո, մարդը պիտի շատ բաներ փորձի, հետո հասկանա ի վերջո ինչն է ինքը ուզում, որտեղ է ուզում խորանալ, այլապես եւ այդ հնարավորությունները այսօր ընձեռված են, այսօր ընձեռված են։ Այո։ Ու երևի թե ամենակարևոր բանը, որ հիմա ես օրինակ իմ աղջկանել եմ այդպես ասում, որ այսինքն ինչ հետաքրքրություն որ կա քո մեջ, դու փորձիր դա բավարարել, այսինքն կապ չունի ինչ ուղղվածություն է դա կլինի, չգիտեմ, մարքեթինգ, դա կլինի դերասանի վարպետություն, դա կլինի ուղղակի գործիք նվագել սովորել։ Ամեն ինչ կարելի է փորձել, հետո այդ ընթացքում դու կարող ես բացահայտել քո եսը
ու այդ եսը ինչի հետևից է ուզում շատ գնալ, որովհետև ինձ համար աշխատանքը պետքա լինի նաև հաճույք։ Չպետք է դա անես, որովհետև դա գումար է բերում, չպետք է անել միայն նրա համար, որովհետև այդտեղ դու քեզ ավելի ճիշտ ես գտնում կամ ունես ավելի իշխանություն, դա այսպես ասեմ, հա, որովհետև շատ հաճախ լինում է կյանքում, որ ինչ որ մի տեղ աշխատանքի տեղավորվելով, ընդհանրեն քեզ տալիս են պաշտոն, ու դու այդտեղ քեզ ռեալիզացված ես զգում այնքանով, բայց աճ չես գրանցում։ Դու ուղղակի այդ պահին դու ճիշտ հարմարավետ դիրքում ես։ Բայց քանի որ դա լճացման է բերում, դու պետք է անընդհատ ինքնակրթությամբ զբաղվես ու կարողանաս քո միջից, այդ քո եսի միջից հանել այն գույները, որոնք կյանքի ընթացքում քեզ ավելի որպես ես, անձ, ավելի թույլ կտան զարգանալու։ Այո, իմ մոտեցումը այդպեսին է ամենայն դեպս։ Իրականում հաճախ մեր զարգացումը աճը կանգ է առնում նաև այն դեպքերում եւ հաճախ այն պատճառում, երբ որ մենք մեզ մի քիչ երկար ենք գտնում եւ պահում մեր կոմֆորտ, այսպես զոնայում գոտում եւ չենք ուզում այլևս այդ կոմֆորտ զոնան գոտին լքել, որովհետեւ դա զգալ իհարկե ստրեսային է, ստրես է բերում, բայց ստրես ինքնին նեգատիվ չէ, քանի դեռ աստված չանի չի վերածել դեպրեսիայի, բայց ստրեսն էլ իմպուլս է, որ դու ինչ որ մի նոր բան սովորես, ադապտացվես, մի նոր բան ձեռք բերես ու էլի եկեք բոլորս մեր կոմֆորտ զոնան ինչ որ մի պահի ճիշտ պահի լքենք, դա։ Ես երբ որ հասկանում եմ, որ ինչ որ մի բանից այլևս զարմանալու ունակությունը կորում է, ընդհանրենք ինչ որ թեմայի շուրջ, ես հասկանում եմ, որ այդտեղ լճացում է գնում։ Պետքա ուրեմն ինչ որ նոր բան անել, որտեղ էլի ինձ կյանքը կստիպի զարմանալ, նոր հետաքրքրություններ գտնել, որովհետև կա, ընդհանրենք, լավ, բերեմ իմ մասնագիտական ինչ որ տենց օրինակներից։ Մի դերը Ես ուղղակի խնդրեմ մի փոքր հեռախոսը թեքեք, որ դուք ամբողջությամբ կադրի մեջ լինեք։ Ես ուզում եմ։ Ես ամբողջությամբ չեմ կադրի մեջ։ Այո, այն դեպքում դեմքի մի մասը չէր երևում։ Հիմա շատ լավ է, կներեք ձեզ ընդհատելու համար։ Ոչինչ։ Ենթադրենք մի ներկայացում խաղալուց դու արդեն փորձերի ընթացքում այնքան ես քեզ այդ ռեժիմի մեջ պահում, որ դու արդեն հասել ես նրան, որ այդ ներկայացումը քեզ մոտ լավ է ստացվում։ Ու ենթադրենք հանդիսատեսն էլ գալիս է այդ ներկայացումը միշտ գովեստի է, չէ, արժանանում։ Դա ինձ չի բավարարում։ Ինձ պետք է մի բան, որը էլի ինձնից դժվարություն է պահանջում, այսինքն մի նոր աշխատանք, մի նոր հմտություն դերասանի վարպետության մեջ, որը դժվարությամբ ինձ կտրվի, այնց այդ խոչընդոտներն էլ ինձ կոփում են ու ես մեկ քայլ էլի աճ եմ գրանցում։ Ու հենց այդ եմ ասում, այդ ստրեսները ընդհակառակը, իրանք պետքա ոգևորությամբ ընդունենք կյանքում, ոչ թե հարմարավետությանը ձգտենք։ Ինչ օրինակ միշտ հետաքրքրել է եւ ես այս առիթը բաց չեմ թողնում դերասանին կհարցնեմ։ Կա հեշտ, բարդ, ինձ լավ ձևակերպումներ չեմ տալիս, բայց վստահ եմ ինձ կհասկանաք։ Կա հեշտ ու բարդ հանդիսատես, չգիտեմ, մարտահրավեր նետող անգլերեն բառ կա, challenging, այսպես ասում ենք, հանդիսատես եւ հեշտ եւ արդյոք այդպես տես նյարդայնան մեկ որ այս հանդիսատեսը բարդ է։ Օրինակ գուցե ինչ որ քաղաքի հանդիսատես ավելի բարդ է, կամ ինչ որ մի տեսակի ներկայացման հանդիսատես ավելի բարդ է։ Կա այդ առհասարակ այդ երևույթը կա բարդ եւ հեշտ հանդիսատես։ Դա կարող ես զգալ ներկայացման առաջին րոպեներին, երբ որ դու մտնում ես ու զգում ես դահլիճը։ Այսինքն դահլիճը ինքը շնչավոր է, ու այդ դահլիճը ունի իր օրենքները, որովհետև երբ որ մտնում ես ինչ-որ մի սենյակ, օրինակ կյանքից եմ օրինակ բերում, դու այդտեղ հասկանում ես, չէ, տրամադրությունը ինչպիսին է։ Ենթադրենք, եթե այդտեղ մի քիչ ավելի տխուր մթնոլորտ է, դու հաստատ տենց ոգևորությամբ ու սենց կոչերով չես մտնի։ Դու նախ կփորձես իրանց քեզնով անել, հետո նոր արդեն կոչերով հանդես գալ։ Այն նույն ձևով վերաբերմունքն է հանդիսատեսի հանդեպ, որովհետև դու մտնում ես ու միանգամից այդ շունչը հանդիսատեսի, այդ 350 հոգին կամ 150 հոգին մի ռիթմով են շնչում, որովհետև այդ տարածքը, դահլիճը ինքը իր օրենքներն ունի ու այդ օրենքները թելադրում է ու բոլորը սկսում են նույն ռիթմով շնչել։ Այդտեղ դու պետք է կարողանաս ճիշտ բռնել այդ ռիթմը ու այդ ռիթմին զուգընթաց տանել ներկայացումը։ Իսկ եթե դու դա անտեսես, դու սկսում ես ուրիշ ռիթմով ապրել ու այդտեղ կարող է դիսոնանս առաջանալ ու մինչև վերջը չբռնես հանդիսատեսի այդ զարկերակը։ Իսկ դերասանը ունի այդ հնարավորությունն ու ժամանակը կամ սցենարային հնարավորությունը այդ պահը, վայրկյաններ, րոպեներ իրենով անելու հանդիսատեսի, մինչև որ սկսվի սցենարով սահմանված տեքստը, խաղը, դերը։ Այո,
Բայց մի հատ թյուր կարծիք կա, որ այսինքն ինչ որ մի բան եթե փորձված է, ուրեմն հենց այդ ռիթմով էլ գնում է։ Այդպես չէ։ Յուրաքանչյուր օր ու յուրաքանչյուր ներկայացում ունի իր տեմպո ռիթմիկան։ Ճիշտ ու պրոֆեսիոնալ դերասան է համարվում այն դերասանը, որը կարողանում է պահի մեջ իրեն ռեալիզացնել։ Ոչ թե գնալ ըստ սցենարի կամ ըստ իրավիճակի, որը ի սկզբանե փորձերի ընթացքում տենց արդեն քո համար դու բաներ որոշել էիր, որովհետև էլեմենտար մի վայրկյան լյուֆտ պաուզանել նշանակություն ունի դահլիճին բռնելու համար։ Այդ լյուֆտ պաուզաները մեզնից ոչ ոք չի խլելու։ Դա ուղղակի պետք է զգալ ու կարողանալ այդ ռիթմով շարժվել։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանուր սցենարային գծին, դե բնականաբար տեքստերը չեն փոխվում, սյուժետային գիծը չի փոխվում, բայց այդտեղ գալիս է այդ շունչը, այդ շունչն է ամենակարևոր բանը, լռությունն է ամենակարևոր բանը։ Ինձ համար ավելի խոսուն է լռությունը, քան տեքստը, որ արտաբերվում է։ Որովհետև նույն տեքստը մենք ընդհանրապես նույն բառերը ես կարող եմ ասել լավ տրամադրությամբ, վատ տրամադրությամբ, կարող եմ ասել բարձր տոների մեջ ու ընդհակառակը ավելի ներքևի նոտաները օգտագործելով, բայց բառերը չեն փոխվում ու սյուժետային գիծը էլի ես գնում եմ միջև վերջ։ Դերասանները լավ հիշողությունն են, Լուիզա։ Այդքան տեքստ Չի ասի տենց։ Դե վարժեցնելու վրա է։ Դե ինչ որ մի բանը, որ երկար ժամանակ փորձում ես, արդեն իրան ավտոպիլոտի է վերածվում, բայց դրանից է պետք է խուսափել, որ այդ վայրկյանը չկորցնես։ Բայց փորձերը հենց դրա համար են հարկավոր, որպեսզի այդ կիքսերը չլինեն, էլի ներկայացման ընթացքում։ Հետաքրքիր է, օրինակ վիզուալ հիշողության առումով, լավ տեքստերը հասկացանք, վիզուալ հիշողության առումով, արդյոք գինում է, որ այսպես ֆիքսեք հանդիսատեսի մեջ հանդիսատեսներ ու հիշեք դեմքը։ Հետո ասենք կարող ամիսներ հետո էլի գանտանի հետո հիշեք, որ ես էլի եմ տեսել այս հանդիսատեսին այս ներկայացման ժամանակ։ Գինում է այդպես թե այդ անհնար է ուղղակի չէ։ Դա կարող ես անել միայն այն ժամանակ, երբ որ վարակույրից հետևում ես, թե ովքեր են նստած։ Իսկ ինչ վերաբերում է այն ներկայացումներին, որտեղ գոյություն ունի 4-րդ պատ, այսինքն պատմությունը, որտեղ հանդիսատեսը ինտերակտիվ կապի մեջ չէ քեզ հետ։ Այդ ժամանակ շատ ես օրինակ ամբողջությամբ կլանված եմ այդ գործի մեջ ու երբեք չի եղել, որ տեսնեմ հանդիսատես։ Բայց ունենք ներկայացումներ, որտեղ ինտերակտիվ կապ կա եւ հանդիսատեսը անմիջական դառնում է մասնակիցը քո ներկայացման, այդտեղ բնականաբար մենք ունենք մեր ֆիքսած հանդիսատեսը ու ունենք հանդիսատես, որին ընթացքում ֆիքսում ենք, որ կարելի է իրեն դիմել ու ինքը կարող է շատ ավելի համոհոտ տա ներկայացմանը, որը ինտերակտիվ է։ Այդ դեպքում ունենք։ Հետաքրքիր է։ Լուիզա, դուք դպրոցն ավարտել եք 90-ականներին, բոլորս կամ շատերս, եթե ոչ բոլորս, հաստատ կան դիտողներ մարդիկ, ով 2000-ից հետո են ծնվել, մենք բոլորը հիշում ենք 90-ականները, ինչպես դուք ասացիք, մեր պետությունը էր մանուկ, անկախությունը նոր էր հաստատվում, ձևավորվում եւ այլն, ու բարդ տարիներ էին, ինչպիսի հնարավորություններ ուներ այս ժամանակ ձեր դպրոցը, ինչ հնարավորություններ էր ձեզ տալիս ձեր դպրոցը եւ առասարակ դպրոցից դուրս էլ ինչ հնարավորություններ կային արտադպրոցական այսպես կոչված զարգացման ծրագրերի զարգացման ծրագրեր այդպես չկար, ուղղակի կար փոքր խմբակներ, այսպես ասեմ, որտեղ դու գտնում ես քո հետաքրքրությունները, դու պետքա շատ պրպտեիր, որպեսզի քաղաքում գտնեիր ինչ որ տենց վայր, որտեղ քեզ հետաքրքիր կլիներ ժամանակը անցկացնել ու նաև կրթվել։ Բայց քանի որ նաև գործ ունենք սոցիալական խնդիրներ կարևոր էր ու տրանսպորտը եւ նմանատիպ sense կենցաղային խնդիրներ, որոնք քո համար խոչընդոտ էին հանդիսանում ու կարողա լիքը բաներից քեզ զրկել մենակ նրա պատճառով, որ հնարավորությունը չկար գնալ հասնել քաղաքի մյուս ծայրը, որտեղ քեզ հետաքրող խմբակի մասնակցել։ Դրա համար չարյաց փոքրագույն ենք ընտրում ու ամենակարևորը իմ բախտը բերեց մի բանով, որ Փոսի դպրոցն եմ ավարտել 172 դպրոց անգլիական թեքումով։ Այդտեղ արդեն անգլերենի ուսուցանումը փաստորեն ստացվեց, որ անգլերենը պլյուսով է դուրս գալիս, հնարավորությունը կար նոր լեզու սովորելու։ Դրան զուգահեռ կար խմբակ մարիոնետային թատրոն, որտեղ մենք սարքում ենք պլանշետային տիկնիկներ, այսինքն ստատիկ տիկնիկներ, որոնք չէին շարժվում։ Ու կար վագայով տիկնիկներ, այսինքն տիկնիկներ, որոնք թելերով կապված էին
ու իրանց դու կարող ես միսու արյուն տալ, այսինքն իրանք կարող էին շնչել, դառնում էին քո ընկերը։ Ես ընտրեցի այդ խմբակը, գնացի այդտեղ ու լիքը դերեր կերտեցի ու այդտեղից երևի թե առաջացավ սերը թատրոնի հանդեպ։ Իհարկե շնորհակալ եմ ես Սաթենիկ Թոքուզյանին, ով սփյուռքահայ էր եւ այստեղ հիմնել էր այդ դպրոցը, մարիոնետային թատրոն դպրոցը, որ միքսել էր տիկնիկային կյանքը օպերետայի հետ։ Այսինքն մենք կարողանում ենք դասականի հետ առնչություն ունենալ տիկնիկների միջոցով։ Նա մեզ ակամայից ոնց որ կրթեց դեպի դասական երաժշտությունը, սերը արտնացրեց երեխաների մեջ, տիկնիկների միջոցով մենք կարող ենք խաղալ Կարմեն, Անուշ օպերա, Շարլ Ազնավուրի բոլոր երգերը մենք ուղղակի տիկնիկին, Շարլ Ազնավուր տիկնիկը ես մարմնավորելով սովորել եմ նրա բոլոր երգերը։ Այդ դրա միջոցով դու շփվում ես բարձր արվեստի հետ։ Այդ իհարկե իմ բախտը բերել է այդ առումով։ Բացի դրանից զուգահեռ բացվեցին այդ ժամանակահատվածում վարժարաններ, որոնք ավելի շատ ոչ թե պետական էին, այլ մասնավոր վարժարաններ էին, որովհետև հասկացան, որ հիմա երկիրը նոր է ոտքի կանգնում, մեզ պետք է երեխաներին կրթել ու այդտեղ բացվեցին դպրոցինքից վարժարաններ, որտեղ լեզուների թեքումով վարժարաններ կար, կոնկրետ մասնագիտության թեքումով վարժարաններ։ Շատ ցավում եմ, որ սովետական միության ժամանակահատվածում գոյություն ունեին ուսումնարաններ, ՊՏՈ-ներ, հիշում եք այդ հասկացողությունը։ Ես ուսումնան հասկացողություն ծանոթ եմ որոշակիորեն, այո, ծանոթ եմ։ Այդտեղ կար կոնկրետ մասնագիտություններ, որոնք հետո սկսեցին անտեսվել։ Ավելի շատ սկսեցին ուսանողները ձգտել բարձրագույն բուհ ընդունվելու, բայց ոչ բոլորին է հասու բարձրագույն բուհում սովորելը, մեզ պետք է նաև արհեստավարժ մարդիկ, այսինքն արհեստավորներ են պետք։ Լույսի մասնագիտական կոնկրետ նեղ մասնագիտական կրթություն, խառատ, Հյուսոն, այսինքն այնպիսի մասնագիտություններ, որտեղ բարձրագույն կրթությունը ընդհանրապես հարկավոր չէ, բայց ինքը առօրյա կյանքում մեզ շատ անհրաժեշտ մասնագիտություն են ու մի սերունդ մենք չունեցանք արդեն փոխարինողներ այն մարդկանց, ովքեր եկան, արդեն իրենց ժամանակը անցավ, իրենց պետք է փոխարինող։ Շատ ցավում եմ, որ այդ ՊՏՈ-ները փակվեցին, հույս ունեմ, որ նորից հիմա կսկսենք արդեն այդ նեղ մասնագիտական ուսումնարանները էլի ակտիվացնել։ Այո։ Լուիզա, իսկ ինչ կրթությունից ենք խոսում, ինչ է կրթությունը։ Լավ, թվում է շատ բարդ հարց է, ով չգիտի ինչ է կրթությունը, բայց ինձ թվում է լավ չգիտենք ինչ է կրթությունը, առասարակ որտեղ կրթվել, երբ կրթվել, ինչպես կրթվել, որն է կրթված մարդը, մի քիչ շատ մեծ է։ Ամեն վայրկյան կարելի է կրթվել։ Մանավանդ հիմա այդ հնարավորությունը կա, մեր գadgetները, մեր հեռախոսները, մեզ տալիս են ինտերնետ աշխարհը, որը հնարավորություն է տալիս, ես օրինակ, ինչ որ մի թեմա ինձ հետաքրքրում է, մի անգամից search եմ տալիս ու ես ամբողջ ինֆորմացիան այդ թեմայի շուրջ ես ունեմ, ինձ պարզապես մնում է դա արագ կլանել։ Հիմա կրթության ձգտող մարդը ամենտեղ կգտնի իր համար կրթվելու աղբյուր։ Փոքր տարիքում, երբ որ նոր ենք տառերը սովորում, ինչպես է լինում, ենթադրենք մեքենայով գնում ես, չէ, սկսում ես կարդալ ցուցանակները։ Դա ակամայից դու անում ես, որովհետև դու ուզում ես մի տեսակ կրթվել, որովհետև մեր օրգանիզմը պահանջում է այդ կրթությունը։ Ենթադրենք կարդում ես խանութ ու բավականություն ես տանում, որ դու այդ տառերը գիտես։ Այդ նույն ձևով պետք է այդ հետաքրքրությունը ցուցաբերել նաև ինչ որ թեմաների, որ ենթադրենք այն լավ է, որ ես դրա մասին ինֆորմացիա հավաքեցի։ Այդ մանկությունը, այդ դրա պատճառով, որ ես ասում եմ, չպետք է յուրաքանչյուր մարդու միջից կորի մանկությունը։ Այդ հետաքրքրասիրությունը ու նոր բան սովորելու այդ տենչը։ Լավ, իսկ թվային տեխնոլոգիաները, գadgetները, ինչպես նշեցիք, ինտերնետը, այդքան ինֆորմացիայի աղբյուրը, ի վերջո մեր երեխաներին դրանք պետք են թե ոչ, ենթադրում եմ, որ պետք է։ Իհարկե պետք է։ Ասեք, եւ ինչ ձևով, արդյոք պետք է վերահսկել դրանք։ Վերահսկել իհարկե պետք է ուղղորդել, որ ինքը հետաքրքրվածությունը կոնկրետ ուղղությամբ գնա։ Ես դեմ եմ նրան, որ այսինքն ամբողջությամբ ձեռքից վերցնել հեռախոսը, չթողնել ոչ մի ձևով շփվի ինտերնետ աշխարհի հետ, որովհետև դրանով դու իրան ապահովագրում ես
վտանգներից, լավ այսպես ասեմ, բայց տենդենսները գնում ենք 21-րդ դարը գնում է նրան, որ մենք ունենք այս ամենը ու դրանից ուղղակի գրագետ պետքա օգտվել։ Այդ նույնն է ոնց որ խոհանոցից հավաքենք բոլոր դանակները ու ասենք եկեք վաղվանից պատառաքաղով ենք կտրելու կամ գթալով մենակ, որովհետև վտանգ է դանակը իրենից ներկայացնում, դանակի մեջ արյուն կա ու նմանատիպ քարոզներ տանենք։ Նույն բանն է նաև այս հեռախոսներ։ Հա։ Նույնն է կարծես չգիտեմ, մարդուն իր միջավայրից առանձնացնես, որ դա Հա, իրանը վտանգ։ դա նշանակում է ապահովագրել, բայց սխալ ձևով։ Տնից դուրս չգամ, որովհետև կարող է մեծ ինչ որ ձնագնդիկ կպնի գլխիս, ես վիրավորվեմ, լավ։ Ելք չի, չէ՞, դա տնից դուրս պետքա գալ։ Հիմա այդ նույն բանն է, այսինքն պետքա զգուշ դուրս գալ, բայց գալ, մտնել ինտերնետ, բայց զգուշ լինել։ Պատասխանատու իրական կարևորը ամենտեղ պատասխանատու վարքն է ցանկացած գործի եւ անելիքի մեջ պատասխանատու վարք։ Լավ, իսկ Լուիզա, ինչպես ընտրել մասնագիտություն, դեռ խոսքը երբ քո մասին է, դեռ քո որոշումն է, սխալը քոնն է, ճիշտը քոնն է, իսկ երբ ծնող եք, դուք օրինակ ծնող եք, ես դեռ ոչ, ինչպես որպես ծնող քեզ դրսևորես, որ եւ երեխայի չխանգարես որևէ կերպ ընտրել մասնագիտություն, բայց եւ ինչու ոչ, միգուցե օգտակար լիներ, որ ինքը ճիշտ կողմնորոշի, որ պարտադիր է, բայց նաեւ օգնես ճիշտ կողմնորոշի, ինչպես դա անել։ Ունեք այդ հարցի պատասխանը, բարդ հարցի պատասխանը։ Չէ, ինքը բարդ հարց չի իրականում, պրակտիկայից ելնելով ես ուղղակի կարող եմ ասել այսպես, դու պետքա երեխայի հետ ընկեր լինես ու մնաս ընկեր մինչև վերջ։ Փորձես իր հետաքրքրություններով ապրել եւ իրեն էլ ներգրավել քո հետաքրքրությունների շրջանակի մեջ, որ իրար հետ նույն լեզվով խոսեք։ Խստություն ցուցաբերել, այսինքն ավելորդ ցույց տալ, որ ծնող ես ու ինքը քեզ պարտավոր է հարգել, այդ պարտավորաները ինձ համար շատ մեծ ավելորդություններ են, որ խանգարում են փոխհարաբերվելու համար։ Ինձ համար շատ կարևոր է փոխհարաբերման մեջ փոխադարձ հարգանքը ու փոխշահավետ համագործակցությունը։ Եթե այդ պահին երեխային պետքա որ իր հետաքրքրությունների շուրջ դուք զրուցեք, դու պետքա թողնես գործել ու մտնես իր աշխարհ։ Հետո պայմանավորված լինես, որ այս պահը իմ աշխարհի պահն է, հիմա դու պետքա գաս մեծերի աշխարհ։ Ու այդպես օրվա ընթացքում կարողանալ ճիշտ մանյովրել, էլի։ Ինչպես հեշտ է հնչում, այո, պետք է պրակտիկա ձեռք բերել, բայց այո, համաձայն եմ, իրական հիմքում տվյալ անձի հետ դա կլինի քո երեխան, քո քրոջ կամ եղբոր երեխան, թե ուղղակի քո ծանոթը լինել ընկերներ, եւ երբ որ կա փոխադարձ վստահություն, նաեւ այդ փոխշահավետ համագործակցությունը, կարծում եմ իրար ավելի լավ են հասկանում եւ մեկը մյուսին չեն խանգարում մարդիկ։ Հաստատ։ Հա, մենք երեխաների մի քիչ ավելի նաեւ մեր մենտալիտետից ելնելով մի քիչ ավելի վերաբերում ենք որպես մեր սեփականություն, այսինքն չենք հարգում իր որոշումները, չենք հարգում իր կարծիքը։ Կարծում եմ, որ պետքա դրա վրա ծնողները աշխատեն, որ կարողանան որպես անհատի իր հետ շփվել, որ այնպես չլինի։ Օրինակ, մեկ էլ դեմ եմ նրա այն սկզբունքին, որ այսինքն քո չիրականացած երազանքները փորձում ես դնել երեխայի հետ մեջ, բայց ինքը արդեն անհատ է, ձևավորվել է որպես անհատ ու ունի իր ճանապարհը։ Միգուցե այն երազանքները, որոնցով դու ես ապրում ու այդ փայփայել ես քո մեջ այդ երազանքները, իր համար սխալ լինեն ու ինքը չընդունի դա, ու դա արհեստական ինչ որ ձևով միջամտություն լինի նրա ճակատագրին։ Այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ պետքա տեսնել, թե այդ անհատը կոնկրետ ինչ հետաքրքրություններ ունի ու այդտեղ իրեն ուղղորդել։ Որտեղ նա մաքսիմում լավ կդրսևորվի երջանիկ գող կլինի ինքն իրենից հարատից։ Ի վերջո մյուս դեպքում, երբ որ դու ուզում ես քո իրականացված երազանքները իրագործել երեխայի միջոցով, ինչ որտեղ դա նաև հավանաբար էգոիզմ է։ Դե էգոիզմ է, հա։ Պակաս դիտարկի, բայց էգոիզմ է ամեն դեպքում։ Լուիզա, դուք ուսանողական տարիներին դեռ գիտեմ, որ Արմեն Ջիգարխանյանի երջանկայի շտաքրավերով Մոսկվայի Մայակովսկի թատրոնում եք խաղացել, չէ՞, եթե սխալ եմ ուղղակի։ Հետաքրքիր է ինչպես ստացվեց, որ ուսանողին նմանատիպ հնարավորություն ստացավ եւ ինչ հնարավորություններ դա դες տվեց, ինչ դռներ ձեր առաջ բացել, ինչ դպրոց էր դա ձեզ համար։ Ցավոք սրտի ես այդ հնարավորությունից չօգտվեցի, այն առումով, որ հնարավորություն կար գնալ
սովորել Մոսկվայում, բայց մեր համագործակցությունը սահմանափակվեց նրանով, որ մեր ուսանողական տարիներին մենք ունեցանք հնարավորություն խաղալու Մայակովսկու թատրոնում Անտիգոնե ներկայացման մեջ, ու այդտեղ կար հնարավորություն, որ հետագայում շարունակեի Մոսկվայում, բայց ես չօգտվեցի։ Ինչ-ինչ պատճառներից ելնելով էլի։ Ցավով եք ասում, բայց ես մի բան եմ հավատում, այսպես ինձ համար լոզունգ եմ դարձրել կյանքում, իմ խոսքերը չեն, էլի ռուս դասական գրողներից, Մաստերի Մարգարիտայից, հա, ես իհարկե բառացիորեն չեմ ցիտի, բայց конце концов все будет правильно, չէ, ասում եմ, ի վերջո ամեն ինչ ճիշտ է լինելու, մեկը այդ, ուրեմն այդպես է ճիշտ, ибо на этом построен мир, չէ, դրա վրա է աշխարհը կառուցված, լինելու, այնպես շատ լավ, շատ ցավ եմ ես։ Մխիթարենք այդտեղ։ Չէ, ես ընդհանրապես ոչինչի համար չեմ ափսոսում, որովհետև կարծում եմ, որ կարողանում եմ ինձ ճիշտ դրսևորել ու պահից քաղել այն ինչ որ ինձ պետք է։ Պարզապես որ հիշեցրեցիք, ուղղակի կարող էր եւ իմ ճանապարհը ուրիշ ձև ստացվել, դա ուրիշ կյանք էր լինելու։ Ես ոչ թե դրա համար ափսոսում եմ, այլ մտածում եմ, այ հետաքրքրությունը սա շարժվում էլի, ասում եմ, տեսնես այն կյանքը ինչ տեսակ է լինելու, եթե ենթադրենք այս ճանապարհով գնայի։ Այդ հեքիաթների մեջ է, չէ, աջ գնաս, չգիտեմ, կհանդիպես ջրհորին, ձախ գնաս, չգիտեմ, սար կտեսնես, ուղիղ գնաս դևին։ Կամ հնարավոր ներ կյանքում այսպես մի հրաշքով խաղերի պես, չէ, լավ, այս տարբերակն եմ ընտրել արդեն էսա, բայց մի հատ տեսնեմ այն տարբերակում ինչ կլիներ, ուղղակի ցույց տվեք իմանամ, գոհ լինեմ կամ դժգոհ լինեմ։ Բայց մի ֆիլմ կա, Գվինեթ Պելտրոուն է խաղում, չգիտեմ, տեսել եք թե չէ, զգուշացեք դռները փակվում են։ Տեսել եմ։ Այդտեղ ինքը ի վերջո որ ճանապարհն որ ընտրում ես, ինչ որ մի պահի գալիս է ու այնպես է ստացվում, որ քեզ գցում է ճիշտ ճանապարհի վրա, որը ի սկզբանե դու պետք է ընտրեիր։ Թե ոնց ես դրան հասնում, այդ կարևոր չի, բայց կա ինչ որ, չգիտեմ, ի վերուստ ինչ որ բան, որ ակամայից դա ուղղորդվում է։ Մի հատ ֆիլմ էլ կար, ուղղակի թեմայի մեջ, էլի հին ասելով հին լավ բառ չի, բայց այդպես 90-ականների ես չեմ ցավում ֆիլմեր, Վազիր Լոլա Վազիր, երբ էլի այսպես սցենարները շատ հետաքրքիր ֆիլմ, որ մեկ վայրկյանի տարբերությամբ իրադարձությունները ինչպես են փոխվում եւ ինչքան վայրկյաններ կարող են լինել։ Ընդհանուր մի դեպքում աստված հերո պահի մարդ է մահանում, մի դեպքում ուրիշ երգ է լինում, ու մի վայրկյանի թեկուս աստիճանները իջնելիս մեկը քեզ հարցը մի վայրկյան ուշ դուրս գաս, այդտեղից ինչա լինում քեզ, այդ շատ էլի հետաքրքիր է ու մտածելու տեղիք է տալիս։ Գնացինք արդեն ֆիլմերի Այդ ամենասիրուն աշխարհն է, որտեղ ես եթե ուզում եմ իրականություն, երբ որ ինչ որ պահի գորշ է թվում, ու ինչ որ պահի անելանելի վիճակ ու ինձնից չի կախված իրավիճակը, ու ես հասկանում եմ, որ ես պետք է վերցնեմ ինչ որ մի հատ պաուզա, գնում եմ, դիմում եմ ֆիլմերին, որտեղ ես գտնում եմ հարցերի պատասխաններ, էներգիա եմ հավաքում ու էլի վերադառնում եմ իրականություն։ Այ հենց հիմա շատ տեղին նախատեսել է այս հարցը նախորդ ինչ ոս չեմ թաքցնի, որ պատրաստել էի հարցը, բայց հիմա շատ տեղին է։ Թատրոն եք դիմում նայել, երբ որ ուզում եք հերոստատիտող կամ հանդիսատես, լավ, հանդիսատես լինել, հերոստատիտող, թե կինո, որն եք նախընտրում դիտողի կարգավիճակում։ Կինո նայեք թե թատրոն։ Ես այնքան լավ հանդիսատես եմ, ու եթե ինձ ճիշտ են պատմում պատմությունը, ես դրա հետևից գնում եմ թողնելով մի կողմ մասնագիտական հայացքը։ Այդպես պատճառով յուրաքանչյուր բան, որը գրագետ է արված, ես մեծ հաճույքով դրա մասնակիցը դառնում եմ։ Դրա համար չեմ կարող ասել, եւ որակով ներկայացումներ եմ սիրում, եւ սիրում եմ լավ ֆիլմեր, եւ նաեւ լավ հաղորդումներ։ Ես այդտեղ ես էլ եմ ձեզ նման մտածում, որակով ֆիլմներ իր արժեք ունի, որակով թատրոնի ներկայացում իր արժեք ունի, բայց ես որպես հանդիսատես մի տեսակ թատրոնին մի քիչ այլ կերպ եմ վերաբերվում, ելնելով մի դրույթից, որ տեսեք ֆիլմի դեպքում բացարձակորեն չնսեմ ասելով ֆիլմի դերը, դերասանի տարածաշրջանքը, բայց ֆիլմի դեպքում ի վերջո դուբլեր կան, չի ստացվել մի հատ էլ իհարկե դա աշխատանք է տկնում է դերասանը, բայց թատրոնի մի քանի մետր հեռավորության վրա այդ դերասանը կոպիտ չհնչի, բայց բառից բուն իմաստով քրտնում է։ Դա տեսնում ես, այնտեղ դուբլ 2 չկա, դուբլ 3 չկա։ Հենց այս պահին ամենալայվ ռեժիմն է, որ կարող է լինել, այդ դերասանը քո առաջ դա ուրիշ զգացողություն է։ Այդ մի կետով թատրոնը մի քիչ ուրիշ հարթության մեջ է ինձ համար։
Բայց դա չի նշանակում, որ ֆիլմերը շատ այո։ Լուիզա, հա, պարզապես ֆիլմում, հա, մի հատ ուրիշ տեղ են քեզ, ուրիշ տեղ ես ճանապարհորդում, դա էլ է ինձ գրավում։ Այսինքն ներկայացման ընթացքում բնականաբար դու լինում ես մասնակից ու այդ շունչը ու այդ ոչինչի հետ չես փոխի, որ այդ 1 ժամ ու կեսը դու հնարավորություն ունես ոնց որ live տեսնես այս ամենը, ինչ որ կատարվում է շուրջը։ Բայց կան պահեր, որ դու ուզում ես ճանապարհորդել ավելի մեծ։ Այդ մեծ ճանապարհորդության համար ինձ օգնության են գալիս ֆիլմերը, որ նստած տեղում դու ուղղակի այտենց ֆանտազիայի հետևից գնաս։ Հետաքրքիր է, իհարկե այդ սուբյեկտիվ դատողություն է, գուցե եւ ճիշտ չի, բայց ինչքան ինձ թվացել է, ավելի երիտասարդները, պատանները եւ որոնք ովքեր մտածում են դառնալ դերասան, չգիտես ինչի առաջին հայացքից իրանց ավելի գրավում է էկրանը, հեռուստատեսությունը, կինոն, հետո նոր թատրոնին են նայում։ Միգուցե ասեմ ինչու, որովհետեւ թատրոնը հնարավորություն ունես ընդամենը ենթադրենք 350 հոգու ներգրավել քո աշխատանքին, իսկ ֆիլմը միանգամից մի բան խաղալով դու ունենում ես մեծ աուդիտորիա։ Իսկ հիմա բոլորս էլ ուզում ենք ինչ-որ մի բան անելուց արդյունքը միանգամից տեսնել, չէ՞, ու ունենալ միանգամից դրա պատասխանը, ինչ էներգիա որ ծախսեցիր։ Ու երևի թե դրանով է պայմանավորված, բայց ես կարող եմ ասել, որ ես ավելի մեծ բավականություն եմ ստանում փորձաշրջանից, քան կոնկրետ բուն ներկայացումից, ու այդ աշխատանքը ոչինչ չես կարող փոխել, որովհետև քո օրն է դրանով հագեցված լինում։ Այսինքն դու սկսում ես հետաքրքիր ապրել թատրոնի կյանքով։ Իսկ ենթադրենք ֆիլմերի դեպքում դա նախագիծ է, որը ունի շատ արագ ավարտ։ Այդ դեպքում դու չես հասցնում այդ ամբողջությամբ ապրել այդ կյանքը, ինչը որ քեզ տալիս է հնարավորություն թատրոնը։ Դերասանի դեպքում շատ հետաքրքիր բաներ կան, որ դերասաններին հատուկ են, պետք են, արդյոք դերասանները կարիք ունեն նաև մի քիչ այլ մասնագետներ լինել, իրենց դերերի համար դա պետք է, օրինակ մի քիչ երաժիշտ կամ գոնե հասկանալ երաժշտությունից, մի քիչ վոկալային տվյալներ ունենալ, ինչ որտեղ միգուցե պետք է ինչ-որ գործի նկարել, որտեղ նվագել, որտեղ դերը կարող է դա պարտադրել ուղղակի լեզվական իմացություններ, որտեղ ինչ մեծ սպեկտրում որ պիտի դիապետել։ Ալեքս Տեր-Պողոսյանը գրել է իսկ հիմա աշխարհագրություն, փաստորեն պատմությունը արդեն նորմալ անցել է, հիմա աշխարհագրության քննությանն է պատրաստվում։ Ասեմ, բնականաբար, քանի որ թատրոնը սինթետիկ արվեստ է, իր մեջ բոլոր ճյուղերը կան, այդտեղ բնականաբար ինչքան շատ զենքերի տիրապետես, այնքան դու ավելի զինված ես։ Ու այդտեղ միայն ողջունելի է, եթե դու ունես տենց տարբեր տեսակի ուղղվածությունների մեջ հմտություն։ Դրա համար մենք մեր ուսանողներին Smart կենտրոնում, որոնք նույնիսկ կատաղական, եթե անգամ կատաղական արվեստ են սովորում, չի խանգարում նրանց սովորել անգլերեն, օրինակ շինարարական կամ մարքեթինգ մենեջմենթ կառավարում կամ եւ ագրոտեխնոլոգիա։ Մենք ձգտում ենք, որ նույն անհատը, իսկ մենք ավարտողին անվանում ենք Smart քաղաքացի, որտեղ կրթակարգ այդպես է կոչվում Smart քաղաքացիություն, որտեղ գտնում ենք, որ Smart է այն քաղաքացին անհատը, ով այսպես օրինակ տիրապետում է լեզու կամ մարքեթինգ, այսինքն ձեռներեցության հետ կապված գիտելիքներ ունի 21-րդ դարաշրջանում, անպայման արվեստի ունի գիտելիքներ, օրինակ գործիք է նվագում, երգում է կամ կատաղական արվեստի հետ տիրապետում, նկարում է կամ թվային նկարիչ է, հա, եւ երրորդը մենք այսպես անվանում ենք երրորդ ճյուղը այսպես ավելի կիրառական կամ անգլերեն ասում են psychomotoric, հա, այդ հմտություններ ունենալ, օրինակ ագրոտեխնոլոգիայի հետ տիրապետում կամ մեխանիկայի հետ տիրապետում կամ յոգա է անում, այսինքն տեսեք մի մարդ, որի մեջ այդ ամենը կա, յոգա գործիք է նվագում, համել շինարարն է խփում, մեզ համար ինքը smart քաղաքացի է։ Երևի թե smart քաղաքացի մարդ լինելու բանալին նաև դրա մեջ է, որ մի շարք զենքեր ունենալ, ինչպես դուք ասեցիք, եւ օգտագործել դրանք ըստ լավ իմաստով, օգտագործել դրանք ըստ կարիքի եւ լավ իմաստով, այո, լավ իմաստով։ Լուիզա, մենք արդեն ուղղակի միայն մի բան կարող եմ ասել, դա ողջունելի է այդ ձեր նախաձեռնությունը, որ հնարավորություն եք տալիս կոնկրետ մասնագիտություն ընտրելու հետ միասին հմտանալ այլ ճյուղերի մեջ, որովհետև դա բացի օգուտից վնաս հաստատ չի հասցնելու։ Օրինակ մի օրինակ էլ բերեմ, ես որ նոր եմ ընդունվել կամերային թատրոն, կար կոնկրետ մի դեր, որտեղ
պետք էր անգլերենի իմացությունը։ Փաստորեն ինձ ընտրեցին, որովհետև ես այդ մի բանով առավել էի, այսինքն մյուս դերասանուհուց։ Հիմա պատկերացրեք, ենթադրենք մի կերպար պետքա կերտեք, որտեղ ենթադրենք պետքա ձեզ գործիք նվագել, ու այդտեղ այդ մրցույթում հաղթում եք դուք։ Մենակ այդ, որ արդեն դուք հասկանում եք, որ այդ ձեզ առավելություն է տալիս, ուրեմն պետքա մի քիչ ավելի ճյուղավորված լինի հետաքրքրությունը։ Իդեպ ես հույս ունեմ, որ առիթը կլինի եւ դուք նաեւ կլինեք մեր smart կենտրոնի մորերից մեկը։ Ես հույս ունեմ, որ այդ առիթը կլինի եւ դուք մի օր մեր smart կենտրոնի մոտ կլինեք։ Հա, մեծ սիրով կգամ, որովհետեւ հա, գիտեմ, որ շատ մեծ գործ եք անում ու շատ ողջունելի է։ Ու կուզեմ էներգիայի փոխանակում լինի ու տեսնեմ ձեր ուսանողներին հենց այդպես կենթանի շփում լինի։ Ես կարծեմ դրա առիթը կստեղծվի կլինի եւ ես իսկապես չեմ զգացել ինչպես, բայց 40 րոպե մենք արդեն եթերում ենք live-ում ենք։ Հա։ Ինձ համար մի սաժամ, հաստատ։ Մի վերջին հարց ձեզ կուզեմ, Լուիզա։ Հա, հարցը տվեք, քանի զանգը չի տվել, հա։ Չէ, մեզ մոտ դպրոցի զանգ չկա, բայց ես ուզում եմ նաև հարգել ձեր ուրբաթ երեկոյի ժամանակը եւ շատ շարաշահել ձեր ժամանակը։ Ինչ խորհուրդ կտաք մեր օրինակ կատարողական հենց արվեստի ուսանողներին, որտեղ նրանք ավելի շատ կուզենան լսել եւ առհասարակ բոլորին, բայց մասնավորապես նրանց մեր կատարողական արվեստի ուսանողներին եւ երիտասարդության առհասարակ գյուղական համայնքներում եւ քաղաքում կարեւոր չի, որտեղ մենք կոնկրետ գյուղական համայնքներում ենք աշխատում, այն մարդկանց, ովքեր դեռ այսպես այն տարիքում են, որ կլանում են կյանքից, աշխարհից կամ որոշները չեն կլանում, բայց պիտի ասենք, որ կլանեք, ժամանակն է կլանելու, որտեղ դա կյանքի ընթացքում պետք է գա։ Մի բան կարող եմ խորհուրդ տալ, որ այսինքն որպես մարդ ձեզ պետք կգա, անկախ նրանից ինչ մասնագիտություն կտրեք, դա միշտ պետք է կոփել ու ֆիզիկապես բանանել, կրթել ձեր մարմինը, այսինքն ֆիզիկական ինչ որ չգիտեմ, մարմնամարզություն կլինի, դա աշխատանք կլինի, յոգա կլինի եւ դրա հետ մեկտեղ կրթել ուղեղը, այսինքն նաեւ կարողանալ անընդհատ process-ի մեջ պահել ուղեղը, որ չհանգստանա որևէ պահի, որովհետեւ հիմա այն ժամանակահատվածն է, այդ տարիները, որ ինքը ավելի սպունգի նման շուտ է ինֆորմացիան վերցնում ու շատ ավելի հեշտ է մարսում այդ ինֆորմացիան։ Հետագայում տարիների հետ սկսում ես մի քիչ ավելի դանդաղ աշխատել, ոնց որ մի քիչ ավելի հին կոմպյուտեր է, էլի, նոր։ Այդ իսկ պատճառով օգտվեք այդ ընձեռած հնարավորությունից, որ բնությունն է մեզ տվել, տարիների ընթացքում այդ տարիները ճիշտ օգտագործեք ու շատ հավաքեք ինֆորմացիա։ Եվ ամենակարևորը մարզված վիճակը, որ հետագայում առողջական խնդիրներ չունենաք եւ նաեւ հոգին հիվանդ չլինի, որ դուք պատրաստ լինեք յուրաքանչյուր տեսակի կյանքում լիքը խոչընդոտներ են գալիս, լիքը անակնկալներ են գալիս, որ այդ ամենին պատրաստ լինես որպես անհատ, որպես մարդ, կայացած մարդ, որ ոչ մեկի վրա հույսը չդնես, այսինքն դու այդքանով ինքնաբավ լինես։ Այո։ Հիանալի էր ասված, ես իսկապես շատ շնորհակալ եմ Լուիզա այդ հաճելի, բովանդակալից, անկեղծ։ Ես էլ շատ շնորհակալ։ Շնորհակալություն։ Դες լավ ուրբաթ երեկո եմ մաղթում, լավ հանգստյան օրեր, եթե դրանք ձեզ համար հանգստյան են իհարկե։ Մեզ համար հանգստյան չի, որովհետև մենք շաբաթ-կիրակի ներկայացումներ ենք խաղում, որպեսզի հանդիսատեսը հանգստանա ու վայելի երեկոները։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ եւ շատ հույս ունեմ, որ մենք դեռ արագ կգնանք հանդիպելու smart կենտրոնում կամ որևէ այդտեղ, ամեն դեպքում այդ արդյունքը կարծում դեռ կլինի։ Շատ շնորհակալություն եւ խաղաղ երեկո։ Շնորհակալ եմ։ Stay tuned։ Լավ մնացեք։ Հարգելի հետևորդներ, այսօրվա Insta Live-ն էլ դերասանուհի Քրիստիանի հետ ավարտվեց։ Սպասեք մեր հաջորդ Insta Live-երին, որոնք դեռ շատ են լինելու, նոր էլի հետաքրքիր մարդկանց հետ։ Հետևեք մեզ անպայման, հետևեք Coffee-ին բոլոր սոցիալական մեդիա հարթակներում, Instagram, Facebook, YouTube, Vimeo, Twitter, որտեղ որ հնարավոր է, LinkedIn, ամենուր մենք կանք, Pinterest եւ բոլոր տեղերում Coffee Kids, այդպես կարող եք փնտրել։ Հետևեք մեր աշխատանքին, դա մեզ ոգևորում է եւ մնացեք կապի մեջ մեզ հետ, որովհետեւ մենք մշտապես ուզում ենք դες այդ կապի մեջ լինել։ Լավ եղեք, բոլորիս խաղաղ երեկո եւ դեռ անպայման կհանդիպենք։ Առայժմ